բնավորության գծեր, որը որ ու պիտի զարմանամ, բայց ի զարմանս ինձ, ես տեսա շատ հավասարակշռված, հանդարտ, իր գործը գիտի թե ինչ է ուզում, ինչ պիտի ստացվի, եւ ամեն ինչ այնքան արագ էր ստացվում, ինձ թվում էր, թե մենք չենք հասցնելու, մենք չենք հասցնի այդքան տեսարան նկարահանել։ Շատ հաճելի է ինքը ֆիլմը, ինչի համար է շատ լավ ֆիլմը, որովհետև ֆիլմում կան կերպարներ, հա, կերպարներ, որոնք այսօր մեր կողքին են, առանձնապես կան բացասական կերպարներ, ցավոք պիտի նշեմ, այդ կերպարները այսօր մեր կողքին են, դրա շատ անգամ ենք հանդիպում նրանց, ու շատ լավ է, որ գոնե այդ կերպարներ, այդ մարդիկ գոնե տեսնելով ֆիլմը կարողա մի քիչ ցանկություն առաջացնեն, զսպեն իրենց արարքները։ Կերպարը իմ կարծիքով դեռ կաճի, որովհետև եթե շարունակություն լինի ֆիլմում, ես կարծում եմ, որ կլինի շարունակություն, կերպարը ինքը կարա դեռ շատ բաներ անի։ Իսկ ընդհանրապես ինքը ֆիլմում աշխատում է օգնել հերոսին բացահայտել ամբողջ կատարվածը։